որը որ ըստ էության ԵԱՀԿ-ի տարվա մեջ գլխավոր համաժողովն է, որտեղ որ ընդունվում է նաև ԵԱՀԿ-ԽՎ-ի հռչակագիրը։ Սա մեր պատվիրակության առաջին նստաշրջաններ, տարեկան նստաշրջաններ, որտեղ որ մենք ընդհանրապես որևէ բան քննարկում ենք, քվեարկում ենք նաև, մենք առաջին անգամ ենք ներկայացնում, և մեզ համար այս նստաշրջանը չափազանց կարևոր էր մի քանի տեսանկյուններով։ Վստահ եմ, որ արդեն մամուլ և հարությունը տեղյակ է, բայց ավելորդ չեմ համարում, ես իմ հիմնական խոսքում ներկայացնեմ ամբողջը, որոնք որ կարևոր են այս իմաստով, և արդեն հարցեր և պատասխանների ընթացքում կբացենք մնացել հատվածը։ Ուրեմն, երեք հանձնաժողով կա ԵԱՀԿ-ԽՎ-ում, տնտեսական, քաղաքական և մարդասիրությունների, և մենք մայիս ամսին, մայիսի կեսերին, երբ որ արդեն ըստ ընթացակարգի ստացանք բոլոր հանձնաժողովներում զեկուցողի զեկույցները, հայտնաբերեցինք, որ քաղաքական հանձնաժողովում, որտեղ որ զեկուցող էր հանդիսանում իռլանդացի պատգամավոր Ալան Ֆարթը, նրա զեկուցում տեղ են գտել որոշ կետեր զեկուցի նախագծում, բանաձևի նախագծում, ոչ թե բանաձևում, այլ սա դեռ բանաձևի նախագիծներ, որը պետք է քվեարկվեր Կոմիտեի նիստում։ Այնտեղ մենք հայտնաբերեցինք, որ այդ բանաձևի նախագծում տեղ են գտել որոշ կետեր, որոնք որ մեղմ ասած շատ ընտահոգիչ էին մեզ համար, և իրենց բնույթով պարունակում էին նաև ոչ հակահայկական կոմպոնենտներ կապված Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ։ Ուզում եմ, քանի որ այս հարցը կարող է հնչել, ուզում եմ այստեղ մի պահ կանգ առնել և ներկայացնել, թե ինչպես է այդ զեկույցը կազմվում և ինչու է, որ մենք դրա մասին նմանում ենք, օրինակ, երբ որ զեկույցը արդեն դրվում է շրջանառության մեջ։ Ըստ ԵԱՀԿ-ԽՎ-ի կանոնակարգի, զեկույցը ներկայացվում է համաժողովի աշխատանքներից մոտ 1.5 ամիս առաջ, պատվիրակություններին ուղարկվում է, և պատվիրակությունները արդեն առաջարկում են իրենց փոփոխությունները, իսկ արդեն բուն համաժողովի աշխատանքների ժամանակ սկսում են քննարկվել այդ փոփոխությունները։ Այսինքն, զեկույցի մասին պատվիրակությունները ըստ էության իմանում են այն ժամանակ, երբ որ միջազգային կառավարությունը այն դնում է շրջանառության մեջ։ Միայն զեկույցի մասին ավելի շուտ կարող են իմանալ, բանաձևի բովանդակության մասին ավելի շուտ իմանում են բյուրոյի անդամները, ԵԱՀԿ-ԽՎ-ի բյուրոյի անդամները, իսկ ԵԱՀԿ-ԽՎ-ի բյուրոյի մեջ մտնում են ԵԱՀԿ-ԽՎ-ի նախագահ, փոխնախագահները, հանձնաժողովի նախագահներ, փոխնախագահները և զեկուցողները, այսինքն հիմնական պաշտոնական մասը, նրանք, ովքեր որ պաշտոնյաներ են։ Հայաստանի Հանրապետությունը ցավոք սրտի չունի այդ պահանջությամբ որևէ պաշտոն ԵԱՀԿ-ԽՎ-ում, և իմ ունեցած տվյալներով երբևէ Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել որևէ պաշտոն ԵԱՀԿ-ԽՎ-ի վերահաշվողում, չի ունեցել նախագահ, չի ունեցել փոխնախագահ, չի ունեցել հանձնաժողովի նախագահական փոխնախագահ, չի ունեցել զեկուցող, համարության համար ասեմ, որ Ադրբեջանը ունի ԵԱՀԿ-ԽՎ-ի վերահաշվողի նախագահի տեղակալ Ազեր Գուլիևը, ով մշտապես մասնակցում է բյուրոյի նիստերին, Վրաստանը ունի խորհրդանական վերահաշվողի նախագահ, Վրաստանը նաև ունի արդեն հանձնաժողովի նախագահ, այսինքն մեր տարածաշրջանից միակ երկիրը, որը չունի որևէ պաշտոն և հետևաբար չի կարող ունենալ բյուրոյի մեջ գրավել, դա Հայաստանի Հանրապետությունն է, և մենք, երբ որ որպես պատվիրակություն առաջին անգամ մեկնել ենք ԵԱՀԿ խորհրդաշրջանի, մենք սկսել ենք ահա այսպիսի ստարտային պայմաններից։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որպեսզի հասկանալ, թե ինչպես էլ, որ մենք իմացանք դրա մասին մայիսին, մերպես ԵԱՀԿ-ԽՎ-ի համարյա բոլոր երկրները։ Եվ ուրեմն, երբ որ այն պահից սկսած, երբ որ մենք իմացանք, որ կան նման ձևակերպումներ, մասնավորապես խոսքը գնում է այնտեղ կար 10-րդ պարագրաֆը բանաձևի նախագծի, որտեղ որ խոսվում էր մի շարք կոնֆլիկտներում շոշափելի առաջընթացի բացակայության մասին, կոնֆլիկտի կարգավորման, և վերջում նաև հիշատակվում էր Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի մասին, կար այսպիսի ձևակերպում Ադրբեջանի 7 շրջաններ, որոնք որ խայտառակ բաց ձևակերպումներ էին և բացարձակապես հաշվի չէին առնում և կոնֆլիկտի կարգավորման հետ կապված Մինսկի խմբի հայտարարությունները, այսինքն դրանք բացարձակապես հակասության մեջ էին մտնում ընդունված գործունեության ուղղված ֆորմատի և դրա տրամաբանության հետ։ Մեր համար գլխավոր այսքան խնդիրը դրված է, որպեսզի մենք բանաձևի դեպքում կդրվի քվեարկության, այնպես անենք, որ այդ հայտարարքետը չպահպանվի։
նաև ուրեմն նախնական օրիգինալ տեքստում ոչ մի հիշատակն չկա Յակը Մինսկի խմբի համանախագահների ֆորմատի մասին, որի որը մշտապես Ադրբեջանի ցանկանում է հասնել նրան, որ հարցը դուրս բերել ԵԱԿՄԽ համանախագահների այսպես ֆորմատից եւ տանել տարբեր պլատֆորմներ, չի նշում, որ կա որոշակի առաջընթաց եւ ոչ մի նշում չկա Հելսինկիան իրապակիչ ակտի երեք սկզբունքներից մեզ համար ամենակարևորին ազգերի ինքնորոշման սկզբունքի վերաբերյալ։ Եվ բնականաբար մենք ունենք այսպեսի բավական վատ կազմված զեկույց, թե բանաձև, թե ինչի արդյունք է այդ ամեն ինչը, ես կարծում եմ, որ դուք էլ կարող ունենալ որոշակի ենթադրություններ, մենք էլ ունենք այդ ենթադրությունները մի կողմից, հավանաբար, դու ոչ թե հավանաբար, այլ զեկուցողի ոչ այնքան պրոֆեսիոնալիզմը եւ ծանոթ չլինելը իրավիճակին, մյուս կողմից էլ տարբեր ադրբեջանական լոբիստական ջանքերը եւ ադրբեջանի ունեցած բավական մեծ կշիռը ԵԱԿ-ը ԽՎ-ում։ Միայն մի քանի ասեմ, որ այս զեկույցը այս տեսքով որ եկել էր, եղել է տարիներ շարունակ երկարաժամկետ ներդրումների արդյունք։ Երկարաժամկետ պաշտոններ նվաճելու, դաշնակիցներ ձեռք բերելու, այդ մարդկանց մցնելու իրենց բարեկամական խմբերի եւ այնի մեջ, եւ արդյունքում իրենք բերել էին մի հայտարար նախագիծ, որը ցանկանում էին անցկացնել։ Մենք բնականաբար ամեն բան հենց առաջին իսկ օրվանից ինչ-որ իմացանք, խորհրդանական դիվանագիտության լծակներով, բոլոր ԱԳՆ-ի, ես ուզում եմ հստակ շեշտեմ, արտաքին գործերի նախարարության լծակներով եւ նաեւ դեսպանատունով Թուրքիայի մեր գործընկերների տարբեր այլ պետական պաշտոնյաների եւ ոչ պաշտոնյաների հետ համատեղ մենք կարողացանք հասնել նրան, որ արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Հիմա արդեն գանք հիմնական արդյունքներին, հա։ Արդյունքում մեզ համար ամենակարևորը 10-րդ կետը, ուրեմն 10-րդ կետը նախ դուրս եկավ ամբողջությամբ, 10-րդ պարագրաֆը, որը նաև ներառում էր 7 շրջանների մասին այդ հիշատակումը, դուրս եկավ, որովհետև դա նաև մեծ հակասություններ ուներ նույն ուկրաինացիներ եւ վրացիներն էլ իրենք դեմ, չնայած իրենց մասին այնտեղ հիշատակումը։ Սակայն դրանից անմիջապես հետո մենք արդեն գիտեինք, Ադրբեջանի պատվիրակության ներկայացուցիչը Ազայ Գուլյևը մցրեց մեկ այլ փոփոխություն, որով նա առաջարկում էր, որ նորից 7 շրջանների մասին կետը մի քիչ այլ ձևակերպում մտք գործեր։ Եվ մեր համար գլխավորն այն էր, որ մենք ցույց տանք, որ այդ կետը, որը հենց նոր դուրս եկավ, էլի ներշնակտի, եւ արդյունքում այդ կետը հնարավոր չեղավ մտք գործի, եւ այդ կանխելը բավական մեծ ռեսուրսների ներդրման արդյունք էր։ Այսինքն գլխավոր խնդիրը լուծված է այն իմաստով, որ 7 շրջանները չմտան։ Բացի դրանից, ֆրանսիացի պատգամավոր Բիզեի կողմից ներկայացված մեկ այլ փոփոխությամբ, որին մենք մենեջերներն են ինք հետ դա ներկայացնելու մասով եւ նաեւ դա արդեն անցկացնելու մասով, հստակ շեշտվում է Մինսկի խմբի համանախագահության մանդատը տեքստում, եւ նաեւ ասում է, որ կա այս ընթացքում առաջընթաց, որը Ադրբեջանը ամենքեր փորձում է այդպես հերագնահատել։ 18-րդ կետում մենք անցկացրեցինք մի չափազանց կարևոր փոփոխություն, արդեն Ֆրանսիայի պատրիարքության ղեկավար Սերին Մոբորնի այսպես առաջարկությամբ, որի վրա մենք նորից աշխատել էինք եւ լոբինգ էինք կարել, որ դա ամեն կերպ ամեն ճարել էինք, որ ընդունվեր, եւ այդ փոփոխությունը նորից վերահաստատում է Մինսկի խմբի համանախագահների ֆորմատի մանդատը եւ նշում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պիտի կարգավորվի Հելսինկիան եզրափակիչ ակտի 3 հիմնարար սկզբունքների վրա՝ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, տարածքային ամբողջականության եւ ազգերի ինքնորոշում, որը շատ ֆունդամենտալ է, այսինքն մենք արձանագրեցինք այս բանաձևում եւ այս ամբողջ հրճակագրի տեքստում, որ նախ դուրս հանեցինք 7 շրջանները, արձանագրեցինք, որ միակ մանդատ ունեցող կառույցը Մինսկի խումբն է, եւ արձանագրեցինք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է լուծվի մասնավորապես մեզ համար առաջնային հանդիսացող ազգերի ինքնորոշման սկզբունքի վրա։ Շատ կարևոր մեկ այլ բան, որը աննախադեպ է այս տարիների ԵԱԿ-ի խմբի պատմության մեջ, վստահ եմ արդեն լսել եք, այն է, որ ընդունվեց մարդու իրավունքների հանձնաժողովի բանաձև, որը կոչ է անում, որը ճանաչում է ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը, այսինքն մասնարարպես ես հիմա կկարդամ այդ կետերը, եւ նաեւ կոչ է անում ԽՎ-ի մյուս անդամներին եւս հետեւել մասնարարպես Իտալիա եւ Ֆրանսիայի օրինակ։ Բացի դրանից մենք ընդգրկունացանք մի շարք հարցեր, որոնց մենք ներկայացրել էինք տնտեսության կոռուպցիայի պայքարի վերաբերյալ փոփոխության առաջարկներ, եւ դրանք եւս անցան։ Եթե կարիք կա, դա դերի երևի 1 րոպե, ես կարող եմ կարդալ այդ կետերը, որոնք որ ասացի, նաեւ հստակ որպեսզի դուք արձանագրեք արդեն թարգմանությամբ բառացի հրճակագրի տեքստից։ Ուրեմն, առաջինը, որը ես նշեցի, ֆրանսիացի պատգամավոր Բիզեի առաջարկությամբ գործել,
Ճանաչելով Երևանի Միսկի խմբի համանախագահներին ջանքերը, նպատակ ունենալով հասնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ եւ տևական կարգավորմանը եւ ողջունելով Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների վերջին շրջանի կարգավորական երկխոսությունը, որը միտված է ստեղծել խաղաղության նպաստող միջավայր եւ ձեռնարկել միջոցառումներ մարդասիրական ոլորտում։ Հիմա այն կետը, որը Պիկին Մոգորնի կողմից առաջարկվեց, հա, քաջալերում է Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդներին ակտիվացնել երկխոսությունը, ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության միջնորդության համատեքստում եւ կիրառել կոնկրետ եւ շոշափելի միջոցառումներ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ, հիմնվելով Հելսինկիան եզրափակիչ ակտի հիմնարար ստուգումների վրա, ներառյալ մասնավորապես ձեր կանալով ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառումից, հարգելով տարածքային ամբողջականությունը եւ ժողովուրդների իրավահավասարությունը եւ ինքնորոշման իրավունքը։ Այստեղ ուզում եմ մի տակ կանգնել եւ նաեւ շեշտել հետեւալը։ Ադրբեջանը տարբեր ֆորմատներով, տարբեր հարթակներով մշտապես փորձում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության անվանումը աղավաղել եւ ներկայացնել Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը։ Եվ բանաձևի նախնական տեքստում չկա Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը անունը, որը ընդունված Միսկի խմբի կողմից միջազգային ընդունված անվանումն է, եւ այս կետով մենք նաեւ արձանագրեցինք, որ կոնֆլիկտի անվանումը Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է, որովհետև այսինքն եւ ցույց տվեցին, որպեսզի նորից Ադրբեջանի միակողմանի այսպես նարատիվը կոնֆլիկտի վերաբերյալ անցնի։ Եվ արդեն ցեղասպանության մասով հատվածը, ողջունելով վերջերս Իտալիայի պատգամավորների պալատի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը, ինչպես նաեւ Ֆրանսիայի կողմից ապրիլի 24-ը որպես հայոց ցեղասպանության հիշատակի օր սահմանումը, որպես իրազեկությունը քթանող եւ նման վայրկությունների վերացմանը նպաստող միջոցներ եւ կոչ անելով այլ ազգային խորհրդարաններին հետեւել այս օրինակին։ Սա այս բացառիկը, որտեղ ԵԱԿ-ը խորան փաստացի ընդունեց ցեղասպանության փաստը եւ կոչ արեց այդ մյուս երկրների եւս հետեւել Իտալիայի եւ Ֆրանսիայի օրինակին։ Ես իմ խոսքի այս հատվածը բովանդակային մասով միջև իմ գործընկերներին դրամատրել ուզում եմ ավարտել եւ մի քանի նաեւ անուններ շեշտել, որը ես կարծում եմ չափազանց կարևոր է այս ամիջի համար։ Ուզում եմ նշել, որ սա այս երկու ամիսներին կատարվելով վիթխարի աշխատանք, որի մի մասը երևացել է, մի մասը ոչ, հաշվառելով, որ դիվանագիտության մի մասը չերևացող կողմն է, եւ բազմաթիվ մարդիկ են ներգրաված եղել այս ողջ գործընթացի մեջ։ Ես ուզում եմ հատկապես շեշտել արտաքին գործերի նախարարության վիթխարի աշխատանքը, մասնարարպես արտաքին գործերի նախարարի տեղակալ Արտակ Ապիտոնյանի գլխավորությամբ նրա գործադրած մեծ ջանքերը, ՀՀԿ արտաքին գործերի նախարարության ՀՀԿ բաժնի ղեկավար Դավիթ Կնյազյանին, մասնավորապես ուզում եմ նրա անունը շեշտել եւ մեծ շնորհակալություն հայտնել իրենց, ինչպես նաեւ մեր դեսպանների դիվանագիտական անձնակազմի։ Բավական հենց առաջին օրից, երբ որ պարզ է եղել, որ մենք ունենանք նման խնդիր, դրա մասին ես անձամբ տեղեկացրել եմ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզյանին, ով ամբողջությամբ պատրաստականություն է հայտնել ամեն ինչով աջակցելու սիրտ խնդիրը ստանալ իր լուծումը։ Ես նաև ցանկանում եմ նաև մեր ազգային ժողովի պատգամավորներից շատ կոնկրետ մարդիկ մեծ ջանքեր են գործադրել թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, որպեսզի բանակցությունները իրականացնեն եւ ձեռք բերեն մեր համար համախոհներ, եւ ես ուզում եմ այդ մարդկանց անունները գոնե մի մասին անպայմանից ներկայացնել։ Իհարկե մեր պատվիրակությունից բացի ազգային ժողովի պատգամավոր Անուշ Տեղլոյանը, Արուսյակ Չուլիհակյանը, Կայանե Աբրահամյանը, Հովհանես Հովանեսյանը, Ռուբեն Ռուբինյանը, Արտաքին հարաբերությունների ազգային ժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը, Սոնա Ղազարյանը, Տարոն Սիմոնյանը, Լուսար Հայաստան խմբակցության անդամ Ծովինար Վարդանյանը ինքնալի խմբակցությունից, եւ նորից էլի մի շարք պատգամավորներ, այլի նորից մի շարք պատգամավորներ ազգային ժողովի աշխատակազմից, Դավիթ Կարապետյանը, Վահան Կոստանյանը, մարդիկ, ովքեր որ ես ուղղակի պարտավորված եմ համարում ծառասել, որովհետև դաշնակի աշխատանքի հարկեր այս երկու ամիսների ընթացքում, նաև ուզում եմ շեշտել, որ Հայաստանի Հանրության նախագահ Արմեն Սարգսյանը ևս իր աջակցությունը ցուցաբերել, որի համար ևս շնորհակալություն եմ հայտնել, շնորհակալություն եմ հայտնել բոլոր այն մարդկանց, նաև Սփյուռքում, ովքեր որ նպաստել են, որպեսզի այն կետը, որում մենք ստարտային հայտնվել էինք, երբ որ մենք ունեցանք բանաձևի նախագիծ, եւ այն կետը, որով մենք ավարտեցինք, դա պարզապես վիթխարի տարբերությունների մասին է խոսքը, եւ մեզ հաջողվել է չեզոքացնել շատ կարեւոր վտանգ ՀՀԿ խորհրդանական վերաբերում։ Ես իմ խոսքը այստեղ կավարտեմ։ Ես ուզում եմ նշել այն երեք ուղերձները, որոնք մենք խոհում էինք ՀՀԿ պատվիրակներին, որպեսզի կասեցնենք այս քաղաքական դիվերսիան, ես այդպես կանվանեմ, սա քաղաքական դիվերսիա է Հայաստանի նկատմամբ։
Ուրեմն առաջինը մենք նշում էինք, որ քաղաքական բանաձևում տեղ չեն գտել Հելսինկի եզրափակիչ ակտի կարևորագույն սկզբունքները եւ նշում էինք, որ անցյալ տարի ԵԱԿԽՎ-ն ընդունել է Բեռլինի հռչակագիրը, որտեղ դրանք տեղ են գտել եւ փաստորեն այս տարի ընդունվելու էր մի հռչակագիր, որտեղից դրանք դուրս էին մնալու եւ դա լրջագույն խնդիր էր, դա ոչ միայն մեզ համար, այլ նաեւ ԵԱԿԽՎ ինստիտուտի համար։ Երկրորդ ուղարձը եղել է այն, որ ԵԱԿԽՎ-ն եւ պատվիրակները չեն կարող իրենց որոշումներով կամ իրենց քվեարկությամբ հակասել օրինակ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ջանքերին, որովհետեւ ստացվելու էր հետեւյալ պարադոքսը, որ ԵԱԿ երկու ինստիտուտները միմյանց հակասում են, եւ սա հանգեցնելու էր եւս լրջագույն խնդիրների։ Եվ ամենակարևոր ուղերձը, որը մենք տվել ենք պատվիրակներին եւ նույնիսկ նրանց հետ խոսում էինք, դա այն էր, որ մենք ունեինք վատ նախադեպ, դա 2016 թվականի ԵԱԿԽՎ-ում ընդունված բանաձևն էր հայտնի, որից հետո դուք բոլորը հիշում եք, թե դա ինչ տեղ ունեցավ, թե ինչպես Ադրբեջանը կազմակերպեց նրանցավալ հարցակում Արցախի նկատմամբ։ Եվ այս երեք ուղերձներով մարդկանց հետ աշխատելով, ինչպես նաև մեր հրապարակային ելույթներում դրանք նշելով, մենք կարողացանք հասնել նրանք, որ ԵԱԿԽՎ պատվիրակները կողմ քվեարկեցին Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ բանակցությունների և ԵԱԿ Մինսկի համանախագահների ջանքերին և ոչ թե այն բանին, որը կարող էր հանգեցնել ագրեսիայի, եւ սա շատ կարեւոր է։ Ինչպես նաեւ այս մասով գրեթե ամեն ջազված պատվիրակության ղեկավարը նշեց, ինչպես նաեւ ես ուզում եմ հավելել, որ մեր ակտիվությունը չի սահմանափակվել միայն Լեռնային Ղարաբաղի հարցով, հայկական պատվիրակությունը ուներ եւ ներկայացրել էր առաջարկներ տնտեսական կոմիտեում, պլենար նիստում քննարկվեց առաջարկները կոռուպցիայի մասով, որովհետեւ առաջարկվել էր լրացուցիչ բանաձև կոռուպցիայի կանխարգելման եւ դրա պայքարի վերաբերյալ, եւ կային առաջարկներ, ես ինքս նաեւ ելույթ եմ ունեցել, մի փոքր ներկայացրել եմ, թե ինչ իրավիճակ է կոռուպցիայի պայքարը Հայաստանում, եւ այստեղ այդ առաջարկները եւս ընդունվել են, ինչը շատ կարեւոր է։ Եվ այս առումով ուզում եմ նշել, որ ԵԱԿԽՎ-ն դա մի հարթակ է, որտեղ չպետք է սահմանափակվել միայն ազգային խնդիրներով, այլ պետք է մտնել գլոբալ խնդիրների մեջ, անել հնարավորինս շատ առաջարկներ, լինել ակտիվ եւ ի վերջո ունենալ պաշտոններ, որպեսզի մենք կարողանանք նմանատիպ հարցերի դեմ առնենք ավելի շուտ, քան այն կհասնի մեզ։ Եվ իհարկե այդ պաշտոնները ոչ միայն նրա համար են, որպեսզի մենք ասենք, որ ԵԱԿԽՎ-ն պաշտոն ունենք, այլ նաև դա Հայաստանի հեղինակությունն է, Հայաստանի դիրքն է եւ Հայաստանի հնարավորություններն են այդ կառույցում լուծելու լրջագույն հարցեր։ Այսքանը համազգային կարևորության խնդրի լուծման ջանքերին։ Նա նշել է, որ կարծում է, որ պարտավոր է սա ասել, որտեղ իշխանությունների առաջարկությամբ ՀՀԿ-ն մասնակցել է աշխատանքների, զգալի աշխատանք կատարել։ Ասել է նաև, որ որոշ զարգացումների մասին խորհրդարանական գործընկերները տեղեկանում էին հենց իրենից, և շեշտել է, որ ավել փակագծեր չի բացի, հուսով է դրա կարիքը չի լինի, կխնդրեի նաև սա պարտականների քննարկում։ Առաջին հարցից, ինչպես որ արդեն ես եմ գործընկերներին նշեցին, չափազանց կարևոր է, որպեսզի մենք ԵԱԿԽՎ ադմինիստրատիվ մարմիններում ունենանք ներկայացուցիչներ։ Դրա համար ինչը պետք, օրինակ Ազայգուլիը, ով հանդիսանում է խորհրդանական փոխնախագահը, եթե չեմ սխալվում, 10 տարուց ավել արդեն ներկայացված է այնտեղ, այսինքն սա նա հարկավոր է ճանաչելություն, հարկավոր են մեծ կապեր։ Ես նշեցի, որ սա մեր առաջին նիստն էր, որտեղ մենք ընդհանրապես կարող էինք որևէ բան քվեարկել, մարդիկ մեզ չէին ճանաչում, բայց ես հստակ հիմա կարող եմ ասել, որ եթե դա ամենևին խնդրում եմ չընկալել որպես կովես սեփական պատվիրակության նկատմամբ, բայց մեր ակտիվությունը, որը ինչ-որ իմաստով նաև պարտադրված էր այս տեսանկյունից, որ մենք այսպես կիտրոնի նման մենք մեզ ունեցած հնարավորությունները քամենք, բայց հիմա մենք այս վեհաժողովի, այս տարվա վեհաժողովի ամենաակտիվ պատվիրակություններից մեկն ենք եղել, և մի քանի որոշ ժամանակվա ընթացքում, ես չեմ կարող ասել, դա կլինի մի քանի ամիս, դա կարող լինել 1-2-3 տարի, սակայն երբ որ արդեն բավականաչափ ճանաչելիություն մենք ունենանք, և նաև մենք ինքներս կնախաձեռնենք որոշակի գործընթացներ և միջոցառումներ ԵԱԿԽՎ-ի մակարդակում, որոշ կոնֆերանսներ կբերենք Հայաստան, կհրավիրենք մարդկանց, այսինքն մենք կդառնանք գործոն,
մենք ոչ միայն կգնանք միջոցառումների, որտեղ որ մեզ հրավիրել են։ Օրինակ Ադրբեջանը անընդհատ ինչ-որ միջոցառումներ է կազմակերպում, Բաքվում եւ հրավիրում է մարդկանց, նրանց հետ հարաբերություններ է հաստատում։ Ես ուզում շեշտել, որ մարդկային անձնական կապերը շատ կարևոր են։ 57 երկիր, ասենք օրինակ, չգիտեմ, վերցրեք երկրներ, որոնք որ մեզանից բավական հեռու են եւ մենք չունեն առանձնապես մեծ հետաքրքրություններ։ Այդ մարդ եւ շահի, ասենք պետական ինչ-որ տարածաշրջանային տնտեսական շահերը շատ չեն։ Այդ մարդկանց հետ աշխատելու ամենակարևոր դրավականը անձնական կապեր հաստատելն է, որը մենք պիտի փորձենք անել եւ անձնական կապերի եւ ճանաչելիության եւ նաեւ ԵԱԿԽՎ-ի ընդհանուր մեր ունեցած ներդրման ավելացման արդյունքում մենք կհասնենք նրան բնականաբար, որ արդեն առաջադրվենք եւ լեգիտիմ իրավունք ունենանք ակնկալելու, որ մեզ կընտրեն։ Այսինքն համենայն դեպս հաշվի առնելով այն, ինչ որ մենք արեցինք այս նստաշրջանը, դա հրաշալի հիմք է եւ մենք այդպես շարունակելու ենք եւ այդպես շարունակվի, բնականաբար մենք ունենալու ենք, ես հիմա չեմ ուզում ասեմ թե ով, բայց ԽՎ-ի բարձրաստիճան պաշտոնյանը ես մեր զրույցին ընթացքում ինձ այդպես կես կատակ ասեց, դուք այնքան ակտիվ եք, որ դա արդեն վտանգավոր է դառնում այդպես կատակով, այսինքն բնականաբար այդ ամեն ինչը կլինի ժամանակի ընթացքում, դա մեր կարևոր սկզբունքներից մեկն է։ Ես օրինակ որպես պատրիարքության ղեկավար պատասխանատվություն եմ իմ վրա նաև զգում մի բանի համար։ Երբ որ կլինի մի օր, երբ ես այլևս չեմ լինի այս պատրիարքության ղեկավարը, ես ուզում եմ, որ հաջորդ պատրիարքության ղեկավարը երբ հայտնի կլինի, այդ մարդու ես պիտի տամ ամեն դեպս նպատակ ունեմ այդպեսի մի հատ էլեկտրոնային կրիչ, ֆլեշկա, եւ այդ կրիչի վրա կլինի այն մարդիկ, ովքեր որ մեր բարեկամներ, այդ մարդկանց մասին տվյալներ, ով որ թվին մեզ ոնց է քվիարկել, ով է դեմ, ով է կողմ, ովքեր մեզ չեն սիրում ընդհանրապես, ովքեր են շատ սիրում ադրբեջանցիներին, ում հետ դեռ աշխատելու տեղ կա, ովքեր են եղել Հայաստանում, ովքեր չեն եղել Հայաստանում, այսինքն հեռախոսը համարներ, մեյլներ, այսինքն ես ինստիտուցիոնալ հիշողությունը այս կառույցի, որը որ մենք ամենից դեպս մեր ժամանակի կուտակվել, ես նպատակ ունեմ իմ գործընկերների հետ ստեղծել տվյալների բազա, որպեսզի հաջորդ պատվիրակության ղեկավարը կապ չունի թե նա ով է լինի, կապ չունի թե որքան է մեր մարդուն սիրելու կամ չսիրելու իմ անձնական վերաբերմունքը բացարձակ որևէ նշանակություն չի ունենալու։ Այդ մարդուն պիտի փոխանցվի, որպեսզի նրանք, երբ որ կլինեն արդեն ԵԱԿԽՎ-ի իրենց առաջին նիստում կամ երկրորդ նիստում կապ չունի, նրանք չսկսեն այն կետից, որ ես եմ, մենք ենք սկսել, որովհետև ես իմ մասով գոնե կարող եմ ասել, երբ որ առաջին անգամ մենք մեկնել ենք ԵԱԿԽՎ-ի նիստերին, որևէ պատգամավոր չի եղել, որ ինձ կմոտենա այդ 350-ից եւ ասի՝ «Բարև ձեզ, ես էս ինչ մարդն եմ, ինձ հետ աշխատել են տարիներ շարունակ եւ ես ուզում եմ, այ ես եկել եմ ձեզ ասեմ, որ ես մարդկանց հետ աշխատել եմ ժամանակին ու ձեզ հետ էլ կշարունակեմ աշխատել»։ Ես դա շատ ուզենայի, որևէ մեկ ինչ չեմ ուզում նեղադրել, բայց ես ամեն դեպս կարծում եմ, որ պիտի մենք շարունակենք աշխատել, որպեսզի հաջորդ պատրիարքությունները արդեն իրենց թիկունքին հետ ուժեսնան։ Ինչ վերաբերում է Արմեն Աշոտյանի բանի, հա, ավելի ասում եմ, ես անձամբ եմ պատրիարքին որևէ մեկը Արմեն Աշոտյանին երբևէ որևէ բան չի խոսել, որևէ բան չի խոսել։ Ես գիտեմ, որ ինտերակցիան Ռուբեն Ռուբինյանի հետ խոսակցության ընթացքում, երբ որ Արմեն Աշոտյանը ինքն է թեման բացել ԵԱԿԽՎ-ի, պարոն Ռուբինյանը ասել է, որ զեկուցողը Ալան Ֆարելը է մեր բոլոր առաջարկները հանդիպելու, մինչև ԽՎ-ը նիստերը սկսել է, մերժում է եւ չեր հանդիպում։ Ես եմ զանգահարել Տիկին Ազարյանին, նրան գրել եւ նա չէր հանդիպում, ասել։ Ասել է, եթե կարակ, քանի որ ժամանակին եղել է իշխանություն, ենթադրում է, որ մենք կապեր։ Եթե կարակ, քանի որ ցանկություն է հայտնել, ասես թե ոչ թե խնդրել եմ, ինը ցանկություն է հայտնել, որը ես շատ լավ եմ գնահատում։ Շատ լավ է, որ ցանկություն է հայտնել աջակցություն, որտեղ սա, որտեղ դրսում չկա ինքնին իշխանություն, հա, դրսում կան բոլորըս եւ բոլորըս պետք է պայքարանք այդ խնդիրները լուծելու համար։ Ասել եմ, որ եթե հնարավոր է հանդիպում կազմակերպել, խնդրեմ, շատ ուրախ կլինեմ։ Այդ հանդիպումը չի կայացել, բնականաբար, որովհետև չի ստացել պարոն Աշոտյան, չի կարողացել այդ հանդիպումը կազմակերպել, որը ևս տարօրինակ չէր, հաշվի առնելով, որ մենք ինքներս էլ անդադիմում էինք, եւ այդ մարդը եւ դա էլ է հասկացել, թե ինչի չէր մարդ ուզում մեր հետ հանդիպել։ Հա, մենք անընդհատ նրա ասում ենք, մենք ուզում ենք ուղղակի մեր գաղափարները ներկայացնել եւ ավելի ուժեղացնել ձեր բանաձևի, ձեր նախագիծը։ Եվ այդ հանդիպումը չի ստացվել, եւ ընդհանրապես մեկ ինֆորմացիա է եղել, որ պարոն Աշոտյանը հայտնել է պարոն Ռուբինյանին, տեխնիկական ուղիքի ինֆորմացիա, որը մենք դա բյուրոկրատական բնույթի, այսինքն բաներ, որ ընդհանցակարգել, որը մենք ընդհանրապես 2-3 օր հետո կարծեմ իմացել ենք։ Այլ ինֆորմացիաներ, որ ասենք ինֆորմացիայի մեծ մասը իրենցից է տվել, ես չեմ տիրապետում։ Ամենը դեպս ես տիրապետում եմ այս խնդրի ամբողջական կարևոր բոլոր դետալներին հիմնական,
եւ իմ ունեցած տվյալները եւ ինֆորմացիան սրա մասին։ Գուցե այլ, չգիտեմ, մակարդակներում փորձը արվել աջակցել, ես դրան էլ եմ ասում, նայում շատ նորմալ, կապ չունի թե դու որտեղ ես, եթե Հայաստանը խնդիր ունի, պիտի այդ խնդրի լուծման համար, այսինքն բոլոր ռեսուրսները հնարավոր ներդրվեն։ Սա է ունեցած ինֆորմացիան ես ամեն մասին։ Այսինքն շփումը միայն Ռուբեն Ռուբինյանի հետ եմ ինչ-որ բան։ Այո, այո, ներեր չի եղել եւ ես նաեւ ուզում եմ մի բան ասել, որ արդեն կարելի Ալան Կարելի հետ արդեն իսկ հանդիպումը տեղի ունեցել են, բայց դեր քրիս նամակ եմ գրել հերթական անգամ Ալան Կարելի եւ ասել եմ, որ ես ուզում եմ որպես պատրաստական ղեկավար հանդիպել նրա հետ եւ նա արդեն համաձայնվել է հանդիպել ինձ հետ, մենք նա արդեն հանդիպել ենք Լյուքսեմբուրգում, զրուցել ենք, ես ներկայացրել եմ մեր դիրքորոշումները, հայտնել եմ մեր անհամաձայնությունները իր զեկուցիա տվյալ կետերի շուրջ։ Եվ նա դա ընդունել է որպես գիտություն, ես նրան փոխանցել եմ որոշ փաստաթղթեր, Հակոմիսկի խմի տարբեր տարիների հայտարարությունները, վերջին ամիսների հայտարարությունները, եւ դա է, այսինքն նույնիսկ այդ հանդիպումը Ալան Ֆարելի հետ եղել այն բանից հետո, որ նա իմ նամակին պատասխանեց, եւ մենք ֆիքսեցինք, որ մենք իրար հետ հանդիպենք, ես դեռ Հայաստանում եմ այդ ժամանակ չէինք մենքեն, դի հանդիպենք արդեն Լյուքսեմբուրգում ու հանդիպումը կայացել։ Ես ուզում եմ երկու հարցնել անդրադառնալ, հատկապես առաջինին, ներկայացուցիչը մեծացնելու առումով մեծ հնարավորություններ թվային առումով չկա, որովհետև անդամների թիվը ֆիքսված է, եւ Հայաստանը երկրներից է, մենապոխի պատվիրատություն ունեցող երկրներից մեկն է, որտեղ կա 3 մշտական անդամ եւ 3 փոխարեն անդամ։ Այստեղ կարևոր է, թե այս առավելագույնը 6 հոգանոց պատվիրատությունը, որոնք փոխանող անդամները նաեւ համապատասխանություն են քվեարկելու առումով։ Այս 6 հոգանոց կազմը ինչ ակտիվությամբ է դրսում եւ որքան է ներգրավում այդ հանդարժողների մակարդակում կամ արդեն քորտան կամ վարժողի ջեր նախադրածում փոխնախագահությունում, եւ սա աշխատանք պահանջող բան, որտեղ որպես կանոն հաջող հանդարժողների փոխնախագահ նախագահությունն իրանք ովքեր գոնե որպես զեկուցող եթե պալանվարը առաջ անդամներ զեկուցող, այլևս այդ զեկուցող չի, եւ կարծում եմ չընդրվեց, եւ կարծում եմ այստեղ նաեւ կարեւոր է, որ նույն այդ հանդիպումը, որ թեկուզ ուշացած համաձայնեց, նաեւ մեր պրեսինգի արդյունքներ, նաեւ որ տարածուսանկեր առաջացնում այլ մարդկանց մոտ, որ այսպիսի դիրքորոշում ունի։ Ինչ վերաբերվում է օգնելուն, աջակցելուն, գիտեք, մի հատ հայտնի խոսք կա, որ հաղթանակը ունի շատ ծնողներ, դեր պարտությունը ոչ։ Ես վստահ եմ, որ եթե մենք այս արդյունքով չվերադառնանք Հայաստան, մենք ստանալու ենք այլ տեսակի ուշադրություն, թե ԶԼՄ-ների կողմից, այլ տեսակի քննադատություններ լինելու, եւ այդտեղ ամբողջ պատասխանատվությունը մեր վրա է։ Ես որևէ խնդիր չունեմ, բայց հաղթանակը կիսե բոլորի հետ, հա, անձնապես։ Ընդհանրապես ուզում եմ ասեմ, որ միայն այդ հանգամանքը արդեն իսկ ինքը կարևոր ցուցանիշ է, թե ինչ տեսակի ձեռքերը մենք ունենք։ Եվ բոլոր նրանք, ովքեր անգամ եթե միայն ցանկություն են ունեցել եւ կարողություն չեմ ունեցել աջակցելու, ես բոլորից շնորհակալ եմ։ Աշխատել եմ ձեր պատգամավորների հետ եւ ես պատրաստ եմ ձեզ հետ շարունակել իմ աշխատանքը, որովհետեւ այդ մոտեցումները շատ կարեւոր են։ Շատ-շատ։ Հիմա եթե հաջորդ անգամ մենք գնանք նիստին, անպայման այդ մարտիկ մոտենալ են մոտենալու, մենք իրենց ենք մոտենալու։ Եվ ես դրա համար ասում եմ, ես համայն դեպս նպատակ եմ դրել ու պատրաստության անդամների եւս, որ երբ որ մենք չլինենք պատրաստության մեջ, մենք ժառանգություն թողնենք հաջորդ պատրաստությանը, մի հատ ֆլեշկա։ Այդ ֆլեշկան կլինի իր ժառանգություն։ Այնտեղ կլինեն բոլոր այդ network-ը, կոմունիկացիաները, հեռախոսահամարները, մեյլեր, բոլոր նրանց, ովքեր մենք ենել են, նրանց, ովքեր մենք ենել չեն։ Ումից պետք է զուշանալ, ում վրա կարելի է հենվել։ Կարևոր բաներ, որոնք որ պաշտոնապես չեն երևում, բայց իրականում կան։ Այսինքն, այս տիպի ժառանգության մասին է խոսքը։ Ես կուզենայի, որ մենք այս տիպի ժառանգություն ստանանք, բայց ցավոք սրտի չեմ ստացել։ Ես հիմա չեմ ուզում անպայման, եւ ընդհանրապես գիտեք, ես կարծում եմ պետք է այդ հներ եւ ներկաներ այս կոնտեքստից դուրս գանք ու արդեն անցնենք մյուս հարցերին, էլի։ Այս մասով ելու չեմ ուզում շատ շարունակ։ Ես ուզում եմ հստակ ես մոբակի առատ Միրզոյանը ձեր թիմակից։ Այո, նա որպես ինդիվիդուալ ներկայացուցիչ, իրանից ժառանգեց։ Ինքը որպես այո, որպես ինդիվիդուալ ներկայացուցիչ պարոն Միրզոյանը, այո, եղել է 2017-18 թվականը շատ կարճ ժամանակ։ Եվ նա երևի մասնակցել է երկու հատ ընդհանուր նիստ։ Ես խոսում եմ տասնամյակների մասին, ես դրա համար նշեցի։ Ազայդը նաև 10-ից 15 տարի այնտեղ անցան։
Այնտեղ դեր մարդիկ հասցնեն քեզ ճանաչել ինստիտուցիոնալ իմաստով կայանաս, որպեսզի մի օր քեզ ասեն, արի քեզ ընտրենք քաղաքական հանձնաժողովի նախագահ։ Շատ կարևոր է սկզբում։ Ներողություն, բայց դա ում թերացումն է, հայ պատվիրակության թե ադրբեջանական կողմն է ուժեղ եղել։ Հիմա ասենք, ուզում եք գոլես թերացումները մատնել, դուք արդեն ստուն պարզ ամեն ինչ էլի, երբ որ քան դուք ուզեք հետ պատասխան ստանաք, իրականում պատասխանը շատ ավելի բարդ է, եւ մեկի վրա այսպես մարդով ցույց տալու եւ վերադնելու հարց չկա։ Մենք խոսքում ենք արդեն նշեցինք, որ առնվազն 3 շերտ կա հարցել։ Առաջինը դա ընդհանուր գեոպոլիտիկական վիճակն է, և արևմուտք Ռուսաստան մոդելսումը, և որ հաճախ նույն Վրաստանը և Ուկրաինան ելնելով իրենց իսկ ազգային շահերից պատրաստ են լինում Լեռնային Ղարաբաղի հարցներ բերել միացնել, և միշտ ու Ադրբեջանը շատ գրգռված, և մի լույսի ներքո ներկայացի, որը դժվարացնում է Լեռնային Ղարաբաղի առանձնահատկությունը, դժվարացնում է գործընթացը։ Կոնկրետ օրինակներ ունենք, երբ որ ստացել են շատ կոնկրետ շոշափելի աջակցություն, և ես ձեզ նորից ասեցի, որ դեպք է, որտեղ ձայները, երկու ձայնը որոշիչ է եղել, և պայմանավորված է եղել նաև Հայաստանի նկատմամբ փոփոխված ձեռնարկությունը։ Երրորդը դա կարծում նաև անհատական մակարդակի ետևյալ, արդեն խորհրդարանական վերաժողովի պատվիրակների ակտիվության մակարդակը։ Ես չեմ ասում և չեմ ուզում գրամետրությամբ, որ նախկիները ինչպես են աշխատել, թեև կարող եմ ասել, որ մինչև հիմա կան արձագանքներ, երբ որ արդեն մասնավոր զրույցներում են, ինչ-որ զավեշտալի դեպքեր են պատմում նախկիններից, այլ պատվիրակություններից, կամ օրինակ հիշատակում են նույն Միրզոյանի ելույթը դրական իմաստով արդեն արմենոֆոբիայի հետ կապված, որ ելույթ համոցել, բայց այլ եմ ասում, ժամանակի սղություն, սաղ տարիների աշխատանք կա, և ես կարծում եմ, եթե մենք այսպես աշխատենք, մենք 2-3 տարվա կտրվածքով արդեն շոշափելի արդյունքը ունենանք, ձևակերպելով դա նաև պաշտոնների առնում, բայց փաստը, որ մինչև ես չի եղել, ունեցել են տարբեր կազմեր, տարբեր գործընթացներից, փաստը, որ չի եղել։